Գալուգացի Սամո, քեզ հարցնում եմ, գերդաստանումդ վեց չափահաս տղա ես ունեցել։ Երկուսը քոնը, երկուսը ախպորինդ, երկուսն է քրոջինդ։ Ինչի՞ չեն վիրավորվել կամ նահատակվել հանուն Հայաստանի։ Դուք որ երկրի համար եք պայքարում։ Դուք Հայաստանի համար երբեք չեք մտահոգվել։ Դուք դավադիր ստահակներ եք։ Իրենք միշտ խոսում են մահերից, իրենք բերում են մահեր։ Քաջ մարտիկները, որոնք կռվել են Հայաստանի համար, որոնք իրենց արիւն են տվել, երբ իրենք գալիս են համայնքներ, անգամ չեն գնում այդ մարտիկների հուշակոթողը հարգելու։ Երբ այդ մարտիկների ծնողները Եռաբլուրում փորձում են հարց բարձրացնեն, քաշքշում են։ Իրենք մեր երկրում բերում են մենակ բացասական վատ նավսկա, ժողովուրդ, սենց ասեմ, մեր ձևով ասած։ Իրենք բերում են արիւն մեր երկրին։ Դրա օրինակը հազարավոր զոհերն են։